Հայմորիտի տնական բուժում։ Հայմորիտը շատ տարածված հիվանդություն է, որի բուժումը կարող է բավական վարդ լինել, սակայն բարեբախտաբար այս հիվանդության ախտանշանները կարելի է թեթևացնել տնային պայմաններում, առանց դեղամիջոցների ու բժշկական միջամտության։ Խոնավոտ, չոր օդը նույնիսկ առողջ մարդկանց մոտ է առաջացնում քթի խորոչի չորության զգացողություն ու գրգռվածություն, իսկ հայմորիտով տառապողների դեպքում այն էլ ավելի վնասակար է։ Հայմորիտի ժամանակ չոր օդի պատճառով քթի լորձաթաղանթը չորանում է, էլ ավելի դժվարացնելով շնչառությունը։ Օդի խոնավեցնող սարքը, որը կպահպանի սենյակի օդի ճիշտ խոնավությունը, այս խնդրի լավագույն լուծումն է։ Նման սարքի բացակայության դեպքում կարելի է պարզապես ջեռուցի վրա խոնավ սրբիչ դնել։ Աղաջուր. Հայմորիտի բուժման ամենահին մեթոդներից մեկը աղաջրով ողողումն է։ Աղաջուրը պատրաստելու համար հարկավոր է 1 բաժակ ջրում լուծել կես թեյի գդալ ծովի աղ։ Ավելի լավ արդյունքի հասնելու համար կարելի է փորձել շնչել աղաջուրը և թույլ տալ, որ այն դուրս հոսի բերանի միջոցով։ Ինհալյացիաներն ու կոմպրեսները։ Հայմորիտի դեպքում նաև շատ օգտակար է տաք գոլոշին, ցանկալի է բուրավետ գոլոշին շնչելը։ Գոլոշին խոնավեստում է շնչառական ուղիները, տաքացնում ճակատը, ազատում ստրեսից և բարելավում արյան շրջանառությունը։ Կարելի է խոտաբույսերով ու ջրով լի կաթսան դնել գազօջախին և թողնել, որ այն եռա, խոնավեցնելով օդը ու տարածելով խոտաբույսերի հաճելի բույրը։ Բացի այդ, ինհալացիայի փոխարեն կարելի է նաև տաք կոմպրեսներ դնել։ Արոմաթերապիա. Որոշ եթերայուղեր կարող են վարկենաբար թեթևացնել շնչառությունը։ Լավագույնները խնկենու, ևկալիպտի և անանուխի եթերայուղերն են։ Հայմորիտը վերին ծնոտի հայմորյան ծոցերի լորձաթաղանթի բորբոքումն է։ Հիվանդները բողոքում են բորբոքված խորոչի կողմում ճնշման զգացումից, ընդհանուր գլխացավից։ Ցավն ուժեղանում է այն ժամանակ, երբ հիվանդը դեմքը իջեցնում է, թուլանում է հոտառությունը, ձայնը ռնգային է դառնում։ Կարող են նաև ընդհանուր թունավորման ախտանիշների հայտկալ, մարմնի ջերմաստիճանի բարձրացում, թուլություն, հիվանդն արագ հոգնում է։ Հիվանդությունը ընթանում է 2 փուլով, սուր փուլը սովորաբար 2 շաբաթ է տևում ու չբուժվելու դեպքում քրոնիկ բնույթ է ստանում, որն արտահայտվում է քթի խորոշների մշտական լցվածության զգացումով, ռնգահոսությամբ, սովորաբար քրոնիկ հայմորիտի դեպքում ջերմությունը չի բարձրանում։ Հայմորիտն ալերգիկ բնույթ է ունենում, որին բնորոշ է ընդհանուր վիճակի բարելավմամբ, հերթագայվող հիվանդության երբեմն սրացումը։ Սառը եղանակի, նաշտան ու ձմռանը մրսածության հետևանքով առաջացող հիվանդությունները ընդունում են հանգիստ ու շարունակում մեր առօրյա գործունեությունը։ Երբեմն էլ ուղղակի ժամանակ չունենք մեզնով զբաղվելու, դրա փոխարեն պարզապես զինվում ենք թաշկինակով ու աշխատանքի կամ դասի ենք գնում։ Սակայն դա էլ հղի և այս հիվանդության զարգացման հավանականությամբ, որի բարդությունը շատ ծանր բնույթ է ունենում։ Սա հարդքթային հայմորյան ծոցերի լորձաթաղանթերի բորբոքային հիվանդություն է, որը կարող է առաջանալ թե մեծերի և թե փոքրերի մոտ, նաև անկախ եղանակից։ Հայմորիտը սովորաբար զարգանում է քիթ կոկորդի այլ վարակիչ հիվանդությունների ֆոնին, օրինակ որպես վերին ծնոտի վերջին, հետին ատամների բորբոքման հետևանք։ Հայմորիտի առաջացմանը, ինչպես և ընդհանրապես բոլոր հիվանդությունների դեպքում, նպաստում են թույլ իմունիտետը, մրսածությունը, քթի միջնապատի վնասվածքը, ալերգիկ հիվանդությունները։ Հայմորիտի դեպքում քաշող, ձգող ցավ է առաջանում իրանով դանդաղ առաջ հակվելու դեպքում։ Ախտորոշումը կատարվում է ռենտգեն հետազոտությամբ։ Հայմորիտի բուժման նպատակով ընդհանուր հակաբիոտիկներ, երբեմն էլ հակաբիոտիկներով խորոշների լվացում է նշանակվում, իսկ քթով շնչառությունը թեթևացնելու և լորձաթաղանթի այտուցը նվազեցնելու համար նշանակվում են անոթասեղմիչ միջոցներ, օտրիվին, գալազոլին։ Եթե պարզվել է, որ հայմորիտը ալերգացին բնույթ ունի, ապա հակահիստամինային միջոցներ են նշանակում։ Հայմորյան ծոցերում թարախային պրոցեսի ու դեղորայքային անարդյունավետ բուժման պարագայում նշանակվում է ծոցերի լվացում։ Ընդ որում արվում է խորոչի լվացում տեղային անզգայացմամբ, բերանի խորոչից, ֆիզլուզույթով ու հակաբորբոքային դեղորայքով։
Քրոնիկ հայմորիտի զարգացման դեպքում, երբ ոչ մի տեսակի բուժում լավ արդյունք չի ապահովում, կատարվում է վիրահատություն, որի նպատակն է իր վերին ծնոտի խորոչի ու քթի խորոչի միջև բացվածքի ձևավորումը։ Այս հիվանդության բարդության դեպքում հետևանքները շատ ցավալի են. զարգանում են մենինգիտ, ուղեղի թաղանթի բորբոքում և ուղեղի աբսցես։ Հայմորիտի կանխարգելման համար պետք է քիթ կոկորդի հիվանդությունների բոլոր հնարավոր օջախները բուժել, վերացնել, այդ թվում նաև հիվանդատամները բուժել, փչացածները հեռացնել։ Խոստովանեք, որ այս հիվանդության բուժումն էլ հեշտերից չէ, բայց սա էլ կարելի է թեթևացնել ժողովրդական իմաստուն միջոցներով, որոնք իհարկե տարիներով են ստուգվել։ Բնականաբար, ժողովրդական միջոցները չեն կարող հիվանդության բուժման այլ ընտրանքային տարբերակ համարվել, սակայն նույնիսկ բժիշկները երբեմն առաջարկում են որպես լրացուցիչ միջոց։ Ահա մի քանի դեղատոմսեր. 1 ճաշի գթալ մեղրը, 1 թեյի գթալ աղի հետ խառնել, ստացված զանգվածը կերակրի թաղանթի վրա տարածել և մի քանի ժամ դնել հիվանդ ցավոտ տեղին։ Նշենք, որ այդ ընթացքում պետք է նստած դիրք ընդունել։ Մի քանի նման պրոցեդուրան կօգնի ազատվելու քթի խորոչի քաշող լորձից։ Մեկ այլ միջոց է խաշած ձվով ցավից ազատումը։ Դրա համար պետք է պինդ խաշած ձուն փաթաթել բամբակյա կտորի մեջ ու դրանով տաքացնել հիվանդ տեղը 15 րոպե։ Նույնը պետք է կատարել օրեկան 2-ից 3 անգամ, սակայն պետք է զգուշ լինել, որ մաշկը չայրվի ու թարախային բորբոքային պրոցեսը չխորանա։ Տարածված միջոց է աղով տաքացնելը, քաթանե 2 տոպրակների մեջ պետք է տապակի մեջ տաքացրած խոշոր բյուրեղներով աղլեցնել, իսկույն տոպրակի բերանը փակել ու դնել հարթակթային ծոցերի կողմում։ Պետք է հիշել, որ տաքացնելու համար արվող ցանկացած պրոցեդուրա կարող է հակացություններ ունենալ։ Ուստի կատարելուց առաջ խորհրդակցեք բուժող բժշկի հետ, եթե այդ պրոցեդուրայի ժամանակ ինքնազգացողության վատացում կզգաք, ուրեմն իսկույն դադարեցրեք ինքնաբուժումը։ Պետք է դադարեցնել նաև, եթե քթից արյան հետքերով արտադրություն կնկարտեք։ Հայմորիտի դեպքում կարելի է նաև տան պայմաններում կաթիլներ պատրաստել, սակայն նախապես համոզվեք, որ դրա բաղադրիչներից ալերգիա չունեք, ու բացի այդ, կաթիլները կաթասնելուց առաջ քթի խորոչը պետք է լվանալ աղաջրի լուծույթով։ Բժիշկները դրա համար ծովահաղ են խորհուրդ տալիս գործածել, 1 բաժակ եռացրած ծառեջրած ջրին պետք է ավելացնել 1 թեյ գթալ աղ ու խառնել այնքան, մինչև բյուրեղները լուծվեն, ապա գլուխը թեքել լվացարանի մեջ ու հերթով լվանալ քթի խորոչները։ Սա ի դեպ լավագույն միջոցն է նաև գրիպի առաջին իսկ նախանշանների դեպքում։ Քիթն աղաջրով լվանալուց հետո պետք է կուտակված արտադրությունն ազատ հոսի, ապահովելով քթի խորոշների մակրությունը։ Հակառակ դեպքում կարող եք համարել, որ պրոցեդուրան անօգուտ է եղել։ Աղաջրով լվացումից հետո յուրաքանչյուր քթանցքի մեջ 2 կաթիլ չիչխանի յուղ պետք է կաթեցնել։ Լավ օգուտ են տալիս նաև խոտերի թուրմով կաթիլները, դրա համար պետք է 15 գրամ արևքուրիկ, զվերաբոյ, 10 գրամ երիցուկ ու նույնքան էլ անմեռուկի թուրմ պատրաստել, 4 հումքի վրա լցնել 3 բաժակ եռմանջուր, թրմել մինչև լրիվ հովանալը, հետո քամել ու օրեկան 3 անգամ յուրաքանչյուր քթանցքի մեջ 5-ական կաթիլ կաթեցնել։ Քսուկ, որի արդյունավետությունը կասկածից վեր է, սակայն չմոռանանք, որ յուրաքանչյուր մարդ առանձնահատուկ է և կարող է այս քսուկից որևիցե բաղադրիչից ալերգիա ունենալ։ 1 ճաշի գթալ օճառի քերուկը խառնել 1 ձվի սպիտակուցի հետ, պետք է այս նպատակով օգտագործել տնտեսական կամ առանց գունաներկի ու հոտավետ հավելումների օճառ։ Քսուկը պետք է պահել սառնարանում։ Խառնուրդը քսում են բամբակյա խծուցի վրա ու դնում քթանցքերի մեջ 1 շաբաթ օրեկան 2 անգամ։ Ժողովրդական բժշկության գիտնականները թարախային հայմորիտի դեպքում խորհուրդ են տալիս հետևյալ միջոցը. սխտորի բճեղը քերել, ավելացնել կարակ, խառնել ու քնից առաջ քսել մաշկին, ճակատի ու հայմորյան ծոցերի հատվածում։ Առաջարկվում է այս պրոցեդուրան կատարել ինգալացիայի հետ, գիշերը քսուկը քսել, իսկ առավոտյան 10-ից 15 րոպե ինգալացիա անել, խաշած կարտոֆիլի, կաթսայից դուրս եկող գոլորշիով։ Բոլոր միջոցները պետք է կատարվեն մարմնի նորմալ ջերմաստիճանի ու թարախային արտահոսքի բացակայության պարագայում։
Մասուրի 100 գրամ պտուղը 2-ից 3 ժամ թրմեք 500 մլ եռջերում, կարելի է նաև ջերմապահի մեջ, խմեք օրվա ընթացքում, քամեք խմելուց առաջ, ցանկալի է խմել գոլ վիճակում։ Խառնեք հավասար քանակությամբ ձիթապտղի յուղ ու գոլացրած մեղր 1-ից 2 օր թրմեք, կաթեցրեք երկուական կաթիլ քթանցքների մեջ օրը 1 անգամ։ Կծոխուրի 20 գրամ արմատը եփեք 500 մլ եռջերի մեջ, կատարեք ինգալացիա քնելուց առաջ։ Դապնու չորացրած տերևը մանրացրեք, լցրեք բուսայուղի մեջ 1:2-ի հարաբերակցությամբ։ 5 րոպե տաքացրեք ջրային բաղնիքի վրա, 7 օր թրմեք, քամեք քառատակ ծալած թանձիֆով, պահեք սառնարանում։ Կաթեցրեք 1 կաթիլ օրը 1 անգամ։ Խառնեք հավասար քանակությամբ տնտեսական օճարի քերուկ, որակյալ օղի, թարմ կաթ, կովի ոչ փոշուց ստացված կամ այծի, սոխի հյութ, բուսայուղ, խառնուրդը եփեք ջրային բաղնիքի վրա մինչև եռալը ու անմիջապես անջատեք կրակը, խառնեք գոլացրած մեղր 1:1-ի հարաբերակցությամբ, տեղավորեք մուկ ապակյա շշերի մեջ, պահեք սառնարանում, բամբակե 2 խծուց թրջեք լուծույթում ու տեղադրեք քթանցքների մեջ, 10 րոպեի ցանեք, կատարեք օրը 2 անգամ, շարունակեք 20 օր։ Խառնեք մեկական թեյի գդալ մեղր ու թեյի թուրմ, 15 կաթիլ նվենու 10%-անոց ոգեթուրմ, կաթոցիչը տաքացրեք ափի մեջ, կաթեցրեք երկուական կաթիլ ու փակեք թանցքները բամբակե խծուցով, ցանկալի է 1-ից 2 ժամ մնալ տանը, թուրմը պատրաստեք սև թեյով 1 թեյի գդալ 50 մլ եռջյուր։ Առաջարկվող դեղատոմսերի օգտագործման հերթականությունը, չափաբաժինները և նպատակահարմարությունը կախված է հիվանդի վիճակից և պետք է քննարկվի բժշկի հետ։ Եղեք առողջ։